Թատերական լորիկ 24-րդ միջազգային փառատոնն այս անգամ նվիրված էր Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակին։ Հանդիսությունների մեկնարկը տրվեց Դսեղում, բանաստեղծի տուն հանգարանից։ Սա առաջին լուրջ միջոցառումն է, որ արվում է 150-ամյակին ընդառաջ։ Ալավերդիում Սանահինի պատմական կամրջի հարևանությամբ արվեստի տոնին ներկայացան մարզի գեղարվեստական խմբերը՝ բարի գալուստ մաղթելով հյուրերին։ Մասնակիցները Թումանյան կխաղան բազմալեզու։ Աշխարհի տարբեր լեզուներով կհնչեն Թումանյանի ստեղծագործություններ՝ ճապոներեն, ֆրանսերեն, վրացերեն, ռուսերեն, հայերեն եւ այլն։ Փառատոնը հիմնադրվել է 1979 թվականին Ակներ գյուղում, ապա փոխադրվել Ալավերդի, իսկ 2010-ից դարձել միջազգային։ Այդ ուղով նաեւ փորձում ենք ավելի ճանաչելի եւ գրավիչ դարձնել մեր լորին, այս անգամ արդեն մշակույթի գծով։ Փառատոնը բացեց Հենրիկ Մալյանի անվան թատրոնը Թումանյանի հեքիաթներ ներկայացմամբ։ Փառատոնին մասնակից 22 թատերական խմբերը 40 ներկայացումով հանդես կգան Լոռու և Տավուշի մարզերում։ Կանցկացվեն ռուսական թատրոնի օրեր, որին կմասնակցեն նաև թատերախմբեր Վրաստանից ու Ռուսաստանից։ Наше представительство Республики Армения существует. Երևանում մեր կենտրոնը գործում է արդեն 10 տարի եւ բոլոր այդ տարիներին աջակցել ենք փառատոնին, այս տարի էլ սահմանել ենք հատուկ մրցանակ։ Տոնի ընթացքում նաեւ հուշասյուն բացվեց։ Այստեղ 1912 թվականի հուլիսին Ալավերդու պղնձագործների առաջ ելույթ է ունեցել ամենայն հայոց բանաստեղծը։ Մուշեղի Սախանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։